şey de anlıyor. Yani hep üstüne azını kosak sunuyor. Hep üstüne daha parnerin, bu hep daha paragan kosak tutunla. Şat sirin kosak. Orada da taşakarına, ankakutsan, azatutsan ilok. Բայց բանը ոչինչ, նրան Միքայել Նալբանդյանն էլ շատ հրաշալի խոսակցություն ունի, ասեն իր հակառակորդի։ Դե դառավ զոհը, այսինքն ինքը գաղափարը գեղեցիկ ունելը, գեղեցիկ ապրելը, գեղեցիկ։ Ռեալպոլիտիկան ու այդ գնային գնային չէ, սալից գծում ահա։ Դե մենք վատամատ է գնում, որ դուք գնանք հետները խոսեք։ Ես այդ միշտ գնահատում եմ, բայց եկեք ողանանք, երբ որ մեր ժողովրդի առաջնորդել են արվեստագետները, ազնիվ մարդիկ մեր պետությունը այդ ժամանակ ավելի շատ էր, որտեղ պիտի պետությունը բաներ ոչ թե ազնվության ու ցանկությունները, այլ եղած քաղաքականությունը, եղած հնարավորությունների հասնելու արվեստն է։ Այդ բոլոր թվերի, որ մենք ունեցել ենք 6000, մենք պետություն չենք, ես չեմ ասում ոչ մեկին, իհարկե սիրուն պետք է ապրեն, բայց առաջի հետ պետք է ապրեն։ Նայեք, ես սովետական միության, մյուսի այդ բանը չէ։ Պիոներն եմ եղել, կուսակցականն եմ եղել, շատ բանավեճ եմ եղել, շատ բանավեճ եմ եղել, իշխանության մեջ եմ, ես միշտ ասում եմ, իշխանության ռուսների մեջ շատ ազնիվ մարդիկ կան և ռուսական քաղաքականություն, մենք պիտի հասկանանք, ռուսները ունեն իրենց շահերը, ինձ միշտ են ունեցել, մենք էլ ունեցել, արևմուտքը ունի իր շահերը, ոչ մեկը մեզ այսօր, մենք եթե հնարավորություն ենք ունենում մեր քաղաքականություն ունեն այս կառուցենք, որ մենք այսպես անկախություն ամրապնդենք, ուժեղացնենք եւ հզորներն են անկախանում։ Այո, թույլ մարդը չի կարող անկախանալ։ Դե հզորանան եւ անկախության աստիճանը մեզանա։ Ուրեմն այս խնդիրն է այսօր դրված եւ այսօր ընդնել դասի վեճի մեջ այդ բոլորն են։ Ուրեմն Ռուսաստանը ու մենք չեն գնացել բանալը։ Մենք ենք գնացել այդ ռուսների, ռուս զինվորի բանալը։ Ռուսը ինքը չի եկել, ինքը շահագրգռված է, բայց եթե մենք չուզենք։ 11-րդ բանալը։ Թող նա հարց տալ լրակ վերա, սա արդեն